Երրորդ նախագահի առաջին ասուլիսը պաշտոնաթողությունից հետո 3 ժամ տևած հանդիպմանը Սերժ Սարգսյանը պատասխանել է ապրիլյան պատերազմի մասին բոլոր հարցերին։ Երկու ամիս անց այնուամենայնիվ Լուսավոր Հայաստանը միացավ Բարգավաճ Հայաստանին ԼՀԿ-ն դիմել է Սահմանադրական դատարան։ Զարհուրելի դեպք Տավուշում նախնական տեղեկություններով Պապը փայտով ծեծելով մանկահասակ թոռներին հիվանդանոցի դուրն է հասցրել նրանց բժիշկները պայքարում են նրանցից մեկի կյանքի համար։ Վարչապետը գլխավոր խորհրդական ունի այդ պաշտոնին Նիկոլ Փաշինյանը նշանակել է պաշտպանության նախկին նախարար Վաղարշակ Հարությունյանին։ Հաղթանակի կամրջից ցած նետվելով ինքնասպանության 3 փորձ 1 օրում նրանցից 2-ը միաժամանակ են այդ փորձն արել։ Տրությունը Բելարուսում չի հանդարտվում, Սվետլանա Տիխանովսկայան ազգային համակարգով խորհուրդ է ստեղծում, իսկ Եվրամիությունը պատժամիջոցներ է սահմանում։ Պաշտոնաթողությունից հետո առաջին ասուլիսը երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը սկսել է ապրիլյան պատերազմի մասնակիցներին հարգանքի տուրքով, ողջերին ու նահատակվածներին։ Այսօր ի դեպ նրանցից 2-ի ծննդյան տարեդարձն է։ Եվ առաջին հերթին հիշենք Ադամ Սահակյանին եւ Գևորգ Վարդանյանին, այսօր նրանց ծննդյան օրը։ Հարկ նրանց եւ մեր երախտագիտությունը նրանց ծնողներին, հարազատներին, մեր ձավորներին եւ բոլոր նրանց, ովքեր հիշում եւ այսօր էլ իրենց հարգանքի տուրք են մատուցում։ Սերժ Սարգսյանը պարզաբանել է, թե ինչ նկատի ուներ Գերմանիայի կանցլեր Մերկելի հետ ասուլիսում հայտարարելով, թե հայկական բանակը կռվում է 80-ական թվականների զենքով։ 2016-ին Գերմանիաներ նախագահում ԵԱՀԿ-ում հիշեցրել է նա։ Իմ ասածը, եթե թարգմանենք դիվանագիտական լեզվով, հետևյալն է. Հարգելի ԵԱՀԿ անդամներ, անկախ այն հանգամանքից, որ դուք աչք եք փակում Ադրբեջանի կողմից միջև ատամները զինվելու հանգամանքի վրա, մեր մարտիկները կարողանում են պաշտպանել իրենց հայրենիք։ Նախկին նախագահը ավելացրել է, որ աշխարի բոլոր, այդ թվում հզոր երկրների բանակներում կա նախորդ տարի 80-ականների սպառազինություն, իսկ Իսկանդերը չի կրակել, քանի որ քառորյա պատերազմը առաջին հերթին լայնածավալ պատերազմ չէր։ Եվ եթե մենք օգտագործեինք այդ ժամանակ Իսկանդերը, ուղղակի դա կլիներ, ինչպես ասում են, կրակոց թնդանոթներից ճնճողների վրա։ Դրա ժողտեղը չէր։ Իսկանդերը շատ հզոր զենք է, և Իսկանդերի առաջին, այսպես, առաքելությունը կայանում է հակառակորդին զսպելու մեջ։ Ոչ միայն Իսկենդերը, այլ նաև մեր մնացած հեռահար միջոցները ճիշտ ժամանակին գտնում էին իրենց կրակակետերում և պատրաստ էին կատարելու ցանկացած հրաման։ Դաշնակիցների մասին չստուգված տեսակետներ հայտնելը ունենում է շատ խորը հետևանքներ, ասել է երրորդ նախագահը, երբ նրան հիշեցրել են տարեսկզբին Կապանյան ասուլիսի ժամանակ վարչապետ Փաշինյանի հայտարարությունը, թե ինքը Ռուսաստանի գործընկերների հետ քննարկել ու ստացել է պատասխաններ ընդդիմադիր եղած ժամանակ իր այն խոսքերի առնչությամբ, թե ապրիլյանը եղել է Ռուսաստանի իմացությամբ և թույլտվությամբ։ Ես էլ հաճույքով կցանկանայի լսել, թե ինչ պատասխաններ են տրվել, խնդրում եմ հարցը տալ հասցեատիրը, չէ, ասել է Սերժ Սարգսյանը։ Ըստ նրա, այդպիսի հայտարարությունները քաղաքական տեսակետից տգիտություն են։ Երբ մարդիկ ստուգված վարկապեկող մտքեր են, տեսակետներ են հայտնում դաշնակիցների վերաբերյալ, դա ունենում է շատ խորը հետևանքներ, և ոչ միայն այդ պահին Ռուսաստանի դաշնությունը մեր ռազմավարական դաշնակիցն է։ Այդպիսի հայտարարությունը նշանակում է ուղղակի մեղադրել քո դաշնակցին պատերազմ հրավիրելու մեջ, այսինքն դավաճանության մեջ։ Դե դա անթույլատրելի է, անթույլատրելի հատկապես այն պարագայում,
երբ որ Ռուսաստանի Դաշնությունը մեզ հսկայական օժանդակություն է ցուցաբերել որպես Դաշնակից։ Մինչև 2018 թվականի ապրիլյան իրադարձությունները Ռուսաստանից ստացել ենք 50,000 տոննայից ավելի ռազմատեխնիկական օժանդակություն, այսինքն անվճար, իսկ Իսկանդեր ոչ մի երկիր չունի Հայաստանից բացի, ասել են նա։ 2016-ի ապրիլին Մոսկվայում տեղի ունեցած հանդիպման ժամանակ որևէ փաստաթուղթ չի ստորագրվել ոչ գաղտնի, ոչ էլ բաց, ասել է Սերժ Սարգսյանը։ Ուժի մեջ է մնացել 1994-ի անժամկետ համաձայնագիրը, ինչը շատ կարևոր է հայկական կողմի համար։ Գեներալ Խաչատուրովին զանգահարել է Ռուսաստանի գլխավոր շտաբի պետը եւ ասել, որ ադրբեջանցիները պատրաստ են հրադադարի։ Խաչատուրովը պատրաստակամություն է հայտնել հանդիպել Թբիլիսիում, որպեսզի ռազմական գործողությունների վերսկսման դեպքում արագ վերադառնա։ Նրան ասել են, որ ադրբեջանցիները ցանկանում են հանդիպել Մոսկվայում միջնորդի երաշխավորությունը ունենալու համար։ Ազգային ժողովի ապրիլյան քննիչ հանձնաժողով Խաչատուրովի չներկայանալուն Սերժ Սարգսյանը ըմբռնումով է վերաբերվում։ Խաչատուրովը ռազմական գործողությունների հենց սկզբից շատ ակտիվ եւ կարեւոր մասնակցություն է ունեցել մեր հաղթանակներում։ Խաչատուրովը ուղն ու ծուցով զինվորական է, գեներալ է, եւ նրա համար շատ վիրավորական էին մինչ այդ եղած հայտարարությունները։ Մարդի իր ամբողջ կյանքը նվիրել է բանակին, Հայաստանի անվտանգությանը, իսկ նրա մասին հերյուրանքներ են տարածում, որ ռազմական գործողությունները սկսելու պահին Խաչատուրովը բիլիարդ էր խաղում։ Դուք ձեզ վրա վերցրեք, դուք ձեր ամբողջ գիտակցական կյանքը նվիրեք մի գործի, ու պատահական մարդիկ սկսեն հեքիաթներ պատմել ձեր մասին, վատ առումով հեքիաթներ։ Նախկին վարչապետ Կարեն Կարապետյանի 2017 թվականին խորհրդարանում արած այն հայտարարությանը, թե ապրիլյանի ժամանակ եղել են դեպքեր, երբ ռազմական տեխնիկան չի աշխատել անորակ վառելիքի պատճառով, վրիպում է եղել, ասել է երրորդ նախագահը։ Զրուցել եմ Կարեն Կարապետյանի հետ եւ նա խոստովանել է, որ դա թյուրիմացություն էր, երբ նա եղել է Արցախում, որոշ մարդիկ ասել են, որ գուցե այդպիսի խնդիր է եղել, հետո ստուգման պարզել են, որ այդպիսի խնդիր չի եղել, պատմել է նա։ Մենք խոսենք, այսքան է եղել, այնքան է եղել, ես մեկը այսպես ասեց, եմ մեկը այնպես ասեց, ամենաճիշտը պաշտպանության նախարարությունից ուղղակի տեղեկան կստանալն է, ինչպես է եղել այն ժամանակ, ինչպես է հիմա, պաշտպանության բանակից պաշտոնական տեղեկատվություն ստանալն է, ես նկատի ունեմ տարբեր մարդկանց համար, երբ որ այդպես չի լինի և որևէ մեկը կփորձի այսպես եզրակացություն անել ջոր մեկի հայտարարությունների հիման վրա, մենք այդ ամբողջը ձեզ կտրամադրենք։ Նախկին նախագահը պատմել է նաև, որ 2009-ին ռուս-վրացական պատերազմի ժամանակ Հայաստանը Իրանի տարածքով մեծ քանակությամբ վառելիք է ներկրել ու պահեստավորել բանակի համար, ինչը մինչև այս պահը բավարարում է։ Եթե Արցախի օթային սահմանը լիներ թափանցիկ, ապա ոչինչ չէր խանգարում ադրբեջանական օթուժին ռմբակոծելու, այդ թվում Ստեփանակերտը, ասել է Սարգսյանը, անդրադառնալով Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանի այն հայտարարությանը, թե 2016-ին Ստեփանակերտի օթը անպաշտպան էր։ Մի պահ ենթադրենք, որ մեր օթային տարածքը անպաշտպան է եղել, ապա պետք է ավելացնենք, որ ադրբեջանցիները ուղղակի մեզ խղճացել են, չէ՞, չեն ցանկացել մեզ վնասեն, դուք այդպիսի բան սպասում եք նրանցից, չի կարող այդպիսի բան լինել, չի կարող։ Ընդհանրապես, երբ որ խոսվում է հակաօթային պաշտպանության մասին, պետք է տարբերակել նաև հետևյալը։ Մի բան է ռազմական ինքնաթիռ, մի բան է անօթաչու թռչող հետախուզական սարք, եւ մեկ այլ բան է հարվածային այդ անօթաչու թռչող սարքերը։ Դուք գիտեք, որ այդ քարորայի ընթացքում 9 թռչող անօթաչու սարք է ոչնչացվել պաշտպանության բանակի մարտիկների կողմից, ու այնուհետև ապրիլ ամսին ևս 8
Եթե անօթաչու թռչող սարքերը այդպես հանգիստ ազատ կարողանային ճախրել Արցախի երկնքում, դա առաջինը կանեին հենց Ստեփանակերտի վրա, ասել է Սերժ Սարգսյանը։ 1994 թվականին կնքած հրադադարից հետո, երբ առաջին անգամ Լևոն Տեր-Պետրոսյանը իմի էր բերում նախորդ 4 տարիների պատերազմը ու դրա ակտիվ մասնակիցներին, ընդամենը 2 տասնյակը պարգևատրվեցին մարտական խաչ շքանշանով, պատմել է նախկին նախագահը, երբ նրան խնդրել են զուգահեռներ անցկացնել Տավուշյան դեպքերի եւ ապրիլյան պատերազմի միջեւ։ Իհարկե ցանկալի կլներ, որպեսզի մեր հանրությունը, այդ թվում նաեւ ես, մի քիչ ավելի հանգամանորեն տեղեկացված լինեինք, թե հատկապես որ սխրագործության համար են բոլոր 71 հոգին, որ պարգևատրվել են կամ պետք է պարգևատրվեն մարտական խաչով, պարգևատրվել այդ շատ բարձր շքանշաններով, շատ չափազանց կարևոր հանգամանք է, հատկապես ինձ համար։ Երրորդ նախագահը նշել է, որ այդ ռազմական գործողությունների տարբերությունը շատ մեծ է, մի բան է լայնածավալ ռազմական գործողությունները, որոնք մղվում էին 200 կիլոմետրից ավելի հատվածում, մեկ այլ բան մարտական բախումը, որը տեղի է ունենում մի քանի 100 մետր հատվածներում։ Շատ ուրախ եմ, որ հերթական անգամ մեր զինված ուժերը իրենց ցուցաբերեցին լավագույնս, գոնե հիմա որևէ մեկը չի կարող ասել, որ մեր զինված ուժերը մարտունակ չեն, ասել է նա։ Լուսավոր Հայաստան խմբակցությունը դիմել է Սահմանադրական դատարան փաստորեն, միանալով Բարգավաճ Հայաստան խմբակցության հունիսի վերջին ներկայացրած դիմումին։ ԼՀԿ ղեկավար Էդմոն Մարուկյանը Facebook-ում պարզաբանել է, որ առաջին ընթերցումից հետո Սահմանադրական փոփոխությունների նախագիծը չներկայացնելով Բարձրատյան, ազգային ժողովը խախտել է մայր օրենքը։ Հիշեցնենք, որ հունիսի 22-ին ԲՀԿ-ին չմիանալը Մարուկյանը պատճառաբանում էր երկրորդ նախագահի Սահմանադրական դատարան ներկայացրած դիմումի հանգուցալուծմանը սպասելով, ինչից հետո Ռոբերտ Քոչարյանի փաստաբանները հետ էին վերցրել իրենց դիմումը։ Պաշտպանության նախկին նախարար Վաղ Արշակ Հարությունյանին վարչապետ Նիկոլ Փաշինյանը նշանակել է իր գլխավոր խորհրդական։ Հիշեցնենք, որ Վաղ Արշակ Հարությունյանը պաշտպանության նախարար է նշանակվել 1999-ին և 2000-ին, վարչապետ Արամ Սարգսյանի հետ միասին պաշտոնան կարվել երկրորդ նախագահի հրամանագրով։ Այդ ժամանակ Ռոբերտ Քոչարյանը գեներալ լեյտենանտ Հարությունյանին նաև զրկել էր զինվորական կոչումից, որը այս տարի Նիկոլ Փաշինյանը վերականգնել է։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը խորհրդակցություն է անցկացրել գյուղական համայնքների փողոցների խճապատման թեմայով։ Ցավոք, մեր գյուղական համայնքները հիմնականում ճանապարհներ չունեն, այսինքն այդտեղ ճանապարհ հասկացության մասին խոսելը շատ պայմանական է։ Ուղղակի արահետներ են, որոնք իրենց հետ բազմաթիվ խնդիրներ են բերում, այդ թվում քաղաքակրթական, ասել է նա։ Կան համայնքներ եւ կան դեպքեր, երբ որ սովորական, այսինքն ասֆալտապատման եղանակով հնարավոր չի լինի գյուղերում ճանապարհներ կառուցել կամ նորոգել, ստեղծել ռելեֆի, կլիմայական եւ այլ հանգամանքների բերումով, եւ այդ ժամանակ մենք եկանք եզրակացության, որ պետքա քննարկենք այլ ընտրանքային ինչ ձևեր ունենք մենք, որպեսզի գյուղերում հնարավոր լինի փողոցներ ունենալ նորմալ, եւ առաջին տարբերակը, որ եկավ, դա սալարկման հնարավոր տարբերակներն են։ Արցախում Արթուր Վանեցյանն ու Վիտալի Բալասանյանը պայմանավորվել են իրենց գլխավորած հայրենիք և արդարություն կուսակցությունների գործակցության սերտացման մասին։ Վանեցյանի Արցախյան հանդիպումների շրջանակում 3 սկանդալային միջադեպ էր գրանցվել, երբ Արցախի նախագահի խոսնակը Facebook-ում գրել էր, թե Արայիկ Հարությունյանը չի կարող հանդիպել Նիկոլ Փաշինյանի քաղաքականությունը չընդունող ուժերին։ Այս հայտարարությունը խիստ քննադատության էին ենթարկել մի շարք քաղաքական ուժեր և գործիչներ։ Հայաստանում մահացած կորոնավարակակիրների թիվը հասել է 1082-ի, 3 մահացել է 5 մարդ, որոնցից 4-ը ըստ պաշտոնական հաղորդագրության այլ հիվանդությունից։ Անցած մեկ օրում հաստատվել է վարակման 210 նոր դեպք, ընդհանուր թիվը 42056 է։
Սահմռկելի դեպք է տեղի ունեցել Տավուշում, նախնական տեղեկություններով պապը այնպես է փայտով ծեցել 4 եւ 6 համյա թոռներին, որ նրանք հիվանդանոց են ընկել։ Նախորդին Իրիկնադեմին Իջևան բուժկենտրոնից ոստիկանություն ահազանգ է ստացել ծանր վնասվածքներով հիվանդանոց բերված 6 համյա Սերգեյի մասին։ Ոստիկանները պարզել են, որ պապը 58 համյա Սամվելն է փայտով ծեցի ենթարկել Սերգեյին եւ 4 համյա Նաիրին, որը նույնպես հիվանդանոցում է։ Երեխաներից մեկին ծանր վիճակով տեղափոխել են Երևան, պապը ձերբակալվել է։ Երեխաներից մեկի վիճակը ծայրահեղ ծանր է, ունի բազում վնասվածքներ, անգիտակից է, միացված է արհեստական շնչառության սարք, Facebook-ում գրել է Սուրբ Աստվածամայր բուժկենտրոնի մամուլի խոսնակ Գևորգ Դերցյանը։ Նրա խոսքով անմարդկային քայլի հետևանքով երեխայի կյանքին վտանգ է սպառնում, բժիշկները պայքարում են փոքրիկի կյանքի համար։ Երևանյան կամուրջներից ինքնասպանության փորձերը շարունակվում են, 3-3-օյան երկու քաղաքացի է փորձել նետվել հաղթանակի կամրջից, ահազանգից հետո փրկարարներն ու հոգեբանը, հասնելով դեպքի վայր, կանխել են ինքնությունը չպարզված անձանց ինքնասպանությունը, եւս մեկ նման փորձ էլ եղել է կեսգիշերի մոտ, 29-ամյա երիտասարդ ինքնասպանության փորձը եւս հաջողվել է խափանել։ Համացանցում տարածվել է տեսանյութ, որտեղ երևում է, թե ինչպես են մոտ 1 տասնյակ ոստիկաններ բռնի ուժ կիրառելով բերման ենթարկում քաղաքացուն դիմակ չկրելու համար։ Միջադեպը տեղի ունեցել Երևանի կենտրոնում հյուսիսային պողոտայում։ Լիդիան Արմենիան ընկերությունը դարձյալ դիմել է իրավապահներին, իր տարածք ակտիվիստների ներխուժումները կասեցնելու կոչով։ Հայտարարությունում նշվում է, որ վագոն տնակների հեռացումից հետո ճանապարհը փակող անձինք շարունակում է սեփական մեքենաներով պարբերաբար ներխուժել Լիդիանի օրինական տիրապետման տարածք, խոչընդոտելով նույնիսկ տարածքում աշխատող մարդկանց սնունդ մատակարարող մեքենայի մուտքը։ Նշվում է նաև, որ օգոստոսի 12-ից սկսված Լիդիանը ստացել է աշխատանքի ընդունվելու 350 դիմում հայտ, որից 250-ը Ամուսարի հարակից համայնքների բնակիչներից։ Մոսկվայի հարավարևմուտքում հայ է սպանվել, մեկն էլ վիրավորվել է, երկուսն էլ Ջավախքի Կորխ գյուղից։ Գիշերը փողոցում ավտոմեքենայի տերը բանվորների հետ վիճելը, մեղադրել, որ նրանց դրած եզրաքարը վնասել է իր մեքենան, ապա սկսել կրակել։ 31-ամյա Մակարյանը ազդրի շրջանում վնասվածքով վերակենդանացման բաժանմունքում է, 32-ամյա Աթանյանը տեղում մահացել է որովայնի շրջանում ստացած վնասվածքից։ Մարդասպանը փախել է հանցանքի վայրից։ Բելարուսում դրությունը չի հանդարտվում, նախագահի թեկնածու Սվետլանա Տիխանովսկայան դիմել է եվրոպացի առաջնորդներին նախագահական ընտրությունների արդյունքները չճանաչելու կոչով։ Դրանք ըստ նրա կեղծված են, նա ասել է, թե նախաձեռնել է Բելարուսի ազգային համակարգող խորհրդի ստեղծումը, որը կղեկավարի երկխոսության միջոցով իշխանության խաղաղ փոխանցման գործընթացը։ Եվրամիության առաջնորդները մտադիր են արտահերտ տեսակոնֆերանսով խստացնել Բելարուսի դեմ պատժամիջոցները, հայտարել է արդյունաբերության հարցերով եվրահանձնակատար Թիերի Բրետոնը։ Ըստ նրա, ընտրությունների ելքը չի համապատասխանում ժողովրդի ցանկությանը, պատժամիջոցները արդեն ընդունված են և այսօրվանից կխստացվեն, ասել է Բրետոնը։ ԽՍՀՄ նախկին նախագահ Միխայել Գորբաչովը կարծում է, որ Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն աջակցության համար չափազանց ուշ դիմեց երկրի ձեռնարկությունների բանվորներին։ Լուկաշենկոն աջակցության համար դիմեց արդյունաբերական ձեռնարկությունների բանվորներին, բայց կարծում եմ ուշ, ասել է նա Կոմսոմոլսկայա Պրավդայի հետ զրույցում։ Գորբաչովը ինքն էլ ժամանակին դիմել էր աշխատավորներին, բայց աջակցություն չստանալով հեռացել էր։ Իսկ Լուկաշենկոն նահանջելու միտք չունի, նա ասել է, որ սպառնալիքներ են հնչում զինվորականների, հատուկ ծառայությունների աշխատակիցների, պետական ծառայողների, լրագրողների ընտանիքների հասցեին։ Ուզում եմ դիմել գործարանների աշխատողներին, հայացքներդ մի թաքցրեք, դուք եք ձեր գործարանների տերերը, իսկ այդ ցուցարարների հարցը մենք կլուծենք, ասել է նա։ Գինեսի հայ ռեկորդագիր Յուրի Սակունցը նախորդին մի քանի նոր ռեկորդ է սահմանել, նա հենում ծալում վարժությունը ափսեների միջոցով կատարել է 10 անգամ, ապա ձեռքերը հետևում պահած պատրել է 10 տուփ խաղակարդ։ Ռեկորդներից մեկը նա նվիրել է ազատամարտիկներին և ֆիդայիններին, երկրորդը Տավուշյան մարտերի զոհված և չզոհված տղաներին։ Ամերիկյան դոլարի փոխարժեքը նախորդ օրվա համեմատ աճել է ու կազմել 484 դրամ, եվրոյի փոխարժեքը կազմել է 578, բրիտանական ֆունտինը 640, ռուսական ռուբլունը 6 դրամ 60 լումա։
Օգոստոսի 20-ին Հայաստանում սպասվում է առանց տեղումների եղանակ, օդի ջերմաստիճանը կշարունակի բարձրանալ, Երևանում ևս տեղումներ չեն սպասվում։ Առաջիկա գիշերը մայրաքաղաքում կլինի 18-ից 20, վաղը ցերեկը 33-ից 35 աստիճան տաքություն։